Ողջույն հարգելի հայրենակիցներ, ողջունում ենք Մեծ Բրիտանիայի հայ համայնքին, այսօր ինչպես միշտ փորձել ենք ձեզ ներկայացնենք հայկական ավանդական խոհանոցից ամենահամեղ, ես կասեի, աղանդերից մեկը կլոր գաթան։ Ինչ է մեզ անհրաժեշտ կլոր գաթա պատրաստելու համար։ Մեզ անհրաժեշտ է 2 ձու, բայց մենք օգտագործելու ենք մեկ ձվի 1 ամբողջ ձու եւ 1 սպիտակուց, որովհետեւ դեղնուցը պահելու ենք երեսապատման համար։ Okay. Ուրեմն հարում ենք ձուն, ավելացնում ենք թթվասեր, մեզ անհրաժեշտ է 250 գրամ թթվասեր։ Ինչպես նշեցի, հաղորդման միակ նպատակը այն ինչ որ մենք ժառանգել ենք մեր նախնիներից, մեր ծնողներից, մեր տատիկներից, նույն ջանասիրությամբ եւ խնամքով փոխանցենք այն մեր նոր սերնդին, որպեսզի նրանք էլ փոխանցեն իրենց երեխաներին, թոռներին, պատրաստելով հայկականը, տնականը ու զարմացնենք ամբողջ աշխարհին մեր համեղ հայկական ավանդական ուտեստներով։ Եթե նկատել եք մի տեսակ կախարդական, ինչ որ բան կա հայկական ուտեստների մեջ, որովհետև իմ դեպքում համենայն դեպս այդպես է, եթե ինչ որ մեկը փորձում է հայկական ուտեստ, մի տեսակ ամեն ինչ փոխվում է հանդեպ ինձ, երևի ավելի շատ ինչ որ ազգայինը գնահատում են կամ արժևորում են, չէ՞ որ կերակուրներ, մեր ազգային արժեքա, մեր ազգային արվեստի, մշակույթի մի մաս է կազմում, այնպես որ ինչքան էլ համեղ լինեն օտարների կերակուրները, վստահ եմ մենք հայերը սիրում ենք մեր հայկականը։ Ուրեմն, ինչ էր մեզ ավելացրեցինք թթվասերը, ավելացնում ենք կես թեյի գթալ սոդան։ Ասեմ սա մայրիկիս բաղադրատոմսն է, բայց ինքը բաղադրատոմսի մեջ, խմորի մեջ չի լցնում շաքարավազ, ես 3 թալ ամենայն դեպս ավելացնում եմ խմորի մեջ։ Սա պատրաստում ենք գաթայի խմորը, հետո անցնենք խորիզի պատրաստմանը։ 3 ճաշի գթալ շաքարավազ ավելացրեցի։ Ավելացնում եմ մի փոքր վանիլ խմորի մեջ։ Ընդհանրապես գաթան ձեռքով եմ պատրաստում, ձեռքով պետք է խառնեմ, ես ինքս, քանի դեռ հələ խառնման process-ը կարողանում եմ ղեկավարեմ, առանց ձեռքերի կաշխատեմ։ Ուրեմն կարագը պետք է փափուկ լինի, ինչքան հնարավոր է փափուկ կարագ լինի, որպեսզի ավելի հեշտ տարածվի։ Մեզ անհրաժեշտ է 2 կլոր գաթա ստանալու համար, սա պատրաստում ենք 2 կլոր գաթայի համար։ 150-ից 200 գրամ կարագ, եկեք վերցնենք 200 գրամ կարագ։ Սա խմորի համար կրկնում եմ, որովհետև խորիզի դեպքում էլ մեզ կարագի անհրաժեշտ։ Այսպես։ Ես արդեն երևի ձեռքով կաշխատեմ, որովհետև կդժվարանամ հարել հարիչով։ Անընդհատ իմ մեջ փորձում եմ հասկանամ գաթայի պատրաստման հիմքը, ինչպես է ստեղծվել, ինչի են որոշել հենց կլոր անել, ու գիտեք, այսպիսի մի ավանդույթ կա, բոլորս գիտենք, հայկական կլոր գաթան տալիս են հարսանքավորներին, մասնավորապես տղայի կողմի հարազատներին, ու դա իմ վառ հիշողություններից ամենափայլունն է, մանավանդ, Եվ հարսանիքին դու բախտ ա քեզ վիճակում ու փեսայի կողմի հարազատ ես լինում, տանից դուրս գալուց, երբ որ արդեն խոսքով ընկնեմ չմոռանամ, ալյուր ենք ավելացնում ու ալյուրը
3 բաժակից 4 բաժակ ալյուր է գնալու, հիմա կփորձենք ինչքան կգնա, մաղում ենք, որ թթվածին բարձր լինի, թթվածինը։ Մոռացա նշեմ, որ մի փոքր աղել ենք խմորի մեջ ավելացնում։ Okay. Ու սկսում ենք հարել ձեռքով։ Խոսում ենք խորհրդի մասին կլոր գաթայի, ճիշտն ասած, ինձ համար, ես ինքս ինձ վերլուծելով, ամեն անգամ պատրաստելուց, պատկերացնում եմ, որ ինչու հենց աղջկան տանից ճանապարհելուց այդ հարսանքավորներին բաժանում են այդ կլոր գաթան։ Այսպիսի մի խորհուրդ կա ինձ թվում է, որ ինքը շրջանաձև է, կլորը դա խորհրդանշում է ինձ թվում է ընտանիք, իսկ մեջի քաղցրությունը նոր ընտանիքում, նոր քաղցրություն, այսինքն եթե հարազատներին բաժանվում է այդ կլոր գաթան, նշանակում է նոր ընտանիքում ինքը ներս է մտնում իր հետ քաղցրություն բերելով։ Սա իհարկե իմ պատկերացումն է ու հաստատված չի, բայց ըստ վերլուծության հենց այդպես էլ կա։ Ինչայլոց հայկական նախոհանոցում կլորը, ամեն ինչի կլորը ինչ-որ բան խորհրդանշում է, մեկը մոլորակին է նմանեցնում, մեկ ընտանիքին, օջախին, այսպես լավ խառնում ենք, ես արդեն ավելացրեցի 2 բաժակ, ինչպես նշեցի ձեռքով պետք է աշխատենք, լավ խառնելուց հետո ավելացնում ենք 3-րդ բաժակը, ու հարում ձեռքով, մինչև ստանանք խմորային զանգված։ Հա, ինչպես նշեցի, իրոք, եթե նկատել եք մի կախարդական ուժ կա մեր այս ուտելիքների մեջ, որովհետև ինքս ինչքան էլ որ փորձում եմ, ինչքան էլ որ դրսում ապրելով փորձում ես ճաշակել այլազգի ուտելիքները, միևնույնն է, մեր հայկականի համը, բուրմունքը, երևի ինձ մոտ ավելի շատ հիշողությունները, այդ ամեն ինչ միաձուլվելով մի ուրիշ, չգիտեմ, մի ուրիշ զգացողություն կա, երբ որ ուտում ես ու քո ընտանիքին մատուցում ես հայկական ավանդական քո ուտեստները, ամեն անգամ պատմելով, թե որ ուտելիքը որտեղից է առաջացել, ամեն անգամ վերհիշելով այն ավանդույթները, այն պահերը, որ կապված են այդ տվյալ պատրաստված սնունդի հետ։ Բազմիցս նշել եմ, ուզում եմ ևս մեկ անգամ նշել, մեր ուտելիքը, հայկական ուտելիքը մշակույթի պես կարելի է համարել նաև մշակույթ, ինչի ոչ, որովհետև մարդիկ իրենց ազգերը յուրաքանչյուր ազգ, բացի մշակույթից, հանդես հայտնի է լինում նաև իր ուտեստով։ Իսկ հայկական ուտելիքը իրոք շատ համեղ, օգտակար, բաղադրիչներով է պատրաստված ու ինչու չէ պետք է զարմացնենք օտարներին ու ինչը որ անում ենք։ Ես իմ կողմից բազմաթիվ անգամ շնորհակալական խոսքեր ու գնահատանքի խոսքեր եմ լսել հայկական ուտելիքի վերաբերյալ օտարի կողմից։ Հիմա ես կավելացնեմ մի նորը, ձեռնոցներով հեչ հարմար չի, խմորը պետք է ձեռքը զգա, բայց հիմա ես արդեն 3 բաժակ ալյուր եմ լցրել, այսպես հունցում ենք, լավ հունցելուց հետո պետք է տեղափոխենք արդեն սեղանի վրա, որպեսզի կարողանանք աշխատել խմորի հետ, խմորը սիրում է տրորել, զգուշորեն կտրորենք, մինչև միասեռ ու փափուկ խմոր լինի։ Հիմա կլևանամ արագ ձեռք։ Okay. Հիմա արդեն մեր խմորը, քանի որ պինդ է, 3 բաժակ ալյուր արդեն լցրել եմ։ Okay. Մի փոքր հունցում եմ այստեղ, ձեռքով։ Եթե տեսնում եք կպնում է ձեռքերին, մի փոքր էլ ալյուր ավելացրեք, բայց հիմնականում ինքը կպչող խմոր է ու շատ փափուկ յուղոտ համեղ խմոր է ստացվում։
Խմորը պատրաստելուց հետո պետք է թողենք մոտ մի ժամ, կես ժամ հանգստանա։ Իսկ այդ ընթացքում մենք կպատրաստենք մեր խոզը։ Իմ խմորը մի փոքր կպչում է, դրա համար նշեցի 3-ից 4 բաժակ ալյուր։ Ինձ թվում է մենք 3-4 չէ, բայց մի փոքր ավելի 3-ից եղավ։ Այսպես։ Լավ հունցելուց հետո կդնենք խմորը հանգստանա։ Այսպես դուք կզգաք, եթե տեսնում եք կպչունա, կարող եք մի փոքր ալյուր ավելացնեք։ Վերջ, մեր խմորը պատրաստ է։ Ուրեմն նորից եմ հիշեցնում, ուրեմն մեզ անհրաժեշտ է 2 ձու, որից օգտագործելու ենք 1 ամբողջական եւ 1 ձվի սպիտակուցը, որովհետեւ դեղնուցը պահում ենք երեսապատելու համար վերջում։ Մեզ անհրաժեշտ է 250 գրամ թթվասեր, այստեղ կարող եք sour cream or fresh cream ու ինչպես նաև կես թեյ գթալ baking soda, հետո մի պտղունց աղ խմորի մեջ, ես ավելացրեցի, ինչպես նշեցի, 3 ճաշի գթալ շաքարավազ, լավ հարում եք, հետո ձեռքով սկսում եք հունցել, ավելացնում եք ալյուր, մեզ մոտ ստացվեց 3 բաժակ և բաժակի 1/4, այսինքն 3 բաժակ ու 1/4 մասը բաժակի։ Հաճախ կախված է նաև ալյուրի տեսակից, ինչպիսի ալյուր դուք ունեք, հնարավոր է, որ 4 բաժակ, օրինակ իմ մոտ շատ է ստացվել, որ 4 բաժակը հազիվ հասցրել է նորմալ աստիճանի խմորը։ Այսպես, ուրեմն խմորը թողնում ենք հանգստանալու։ Մենք անցնենք խորիզի պատրաստմանը։ Մեր խմորը արդեն պատրաստ է ու ուղարկենք հանգստանալու մի փոքր, ինչ է մեկ խորիզ, մի փոքր ասելով, ինչքան շատ մնա, այնքան ավելի լավ կլինի։ Կարող եք կես ժամ թողնել, կարող եք ընդհանրապես մի ժամ թողնել, եթե ժամանակ ունենաք ավելի շատ թողնել, կարող եք թողնել, ավելի լավ։ Հիմա անցնում ենք խորիզի պատրաստմանը։ Ինչ է մեզ հարկավոր խորիզի համար։ 150 գրամ կարագ, նորից եմ նշում, որ այս մեր պատրաստած խմորից ստանալու ենք 2 կլոր գաթա։ Էլի փափկեցրած կարագ պարտադիր, որպեսզի հեշտ կարողանանք միքսել, խառնել և 250 գրամ, այսինքն մի բաժակ ալյուր, նորից կախված է մի վայրկյան, շատ ներողություն մոռացա շաքարավազի մասին։ Մի բաժակ, եթե քաղց եք սիրում, մի բաժակ ու կես։ Մենք քաղցը շատ սիրող չենք, այնպես որ 250 գրամ շաքարավազ ենք ավելացնում։ Ավելացնում ենք նորից մի փոքր վանիլ, և ալյուր։ Ձեռքերով աշխատելուց ու կհասկանաք, եթե խորիզը կպչող է, մի քիչ ալյուրը ավել կանեք։ Ես հիմա կփորձեմ այս ամեն ինչին ինչ ավելացրեցի, մի բաժակ շաքարավազ, 150 գրամ կարագ, վանիլ, աղ և մի բաժակ ալյուր։ Եթե տեսնենք կպչող է, մի փոքր ալյուր կավելացնենք։ Իհարկե տարբեր տեսակ եմ պատրաստում կլոր գաթան, սա մայրիկիս բաղադրատոմսն է, որը ես շատ եմ սիրում, մի քանիսը ունի, սա շատ հետաքրքիր է ստացվում։ Կարող ենք խորիզին խառնել, ինչպես նաև դարչին, եթե ցանկություն ունեք, եթե սիրում եք ընդեղեն, կարող եք խորիզի մեջ լցնել պոպոկ, չրեր,
Ես ընդհանրապես մի մասա սովորական դասական գաթա եմ անում, մի հատ պատրաստում եմ դասական ձևով, մյուսը խորիցով եւ ընդեղենով։ Բայց այս անգամ մենք կպատրաստենք դասականը, հաջորդ անգամ միգուցե փորձենք մյուս խմորով արդեն ուրիշ խորիցով գաթա։ Այստեղ իմ մոտ կարագը մի փոքր ավելի շատ է, ես կավելացնեմ ալյուրն։ Okay. Մեր խորիզը համարյա թե պատրաստ է, իսկ խմորն էլ արդեն ժամանակն է, որ թխենք։ Ուրեմն բաժանում ենք խորիզը երկու գնդերի, որովհետև ինչպես նշեցի, արդեն պետքա երկու գաթա պատրաստենք։ Կլորացնում ենք, այսպես, այսպես մոտավորապես, խմորը պատրաստ է։ Շատ, ինչպես նշեցի, շատ փափուկ, շատ հաճելի խմոր է։ Ու շատ հեշտ աշխատելու համար։ Ես էլ ալյուր երևի չօգտագործեմ, որովհետև ինքը կարիք չի զգում ալյուրի։ Ուրեմն բաժանում ենք երկու հավասար գնդերի ու սկսում ենք։ Դուք կարող եք պտուտակ օգտագործել, բայց ձեռքով էլ շատ հեշտ կտարածվի։ Բերեք ես ձեռքով աշխատեմ, ավելի հեշտ է ու խմորի հետ աշխատելուց ավելի հարմար է ձեռքով աշխատել այս տեսակ խմորի հետ։ Մոռացա նշեմ, որ նախօրոք պետքա ջեռոցը միացնենք 180 աստիճանի տակ, մինչև մենք պատրաստենք մեր գաթան։ Okay. Լավ, տարածում ենք։ Հավասարաչափ։ Ավելացնում ենք խորիզը։ Այսպես հավասարաչափ տարածում ենք, եզրերից մի փոքր թողնում ենք, որպեսզի հավաքենք։ Ինչպես նշեցի, դուք կարող եք ընկույզ, դարչին, ճիր, ընդեղեն ավելացնեք, բայց սա դասական տարբերակն է, որը ինձ համար ավելի նախընտրելի է։ Այսպես լավ նստացնում ենք։ Վստահ եմ բոլորդ էլ փորձել եք գեղարդ գնալուց, գնեք գեղարդի գաթան, որը ինչքան էլ փորձում ենք նման գաթա ստանանք, միգուցե եւ երկրի աշխարհագրական դիրքից է, թե մթերքների բաղադրությունից է, թե չգիտեմ ինչից է, իրոք մի անմահական համ ունի գեղարդի գաթան։ Ամեն անգամ փորձում եմ ստանալ, հարցնում եմ ինչպես եմ պատրաստում, բայց չի ստացվում։ Ամեն դեպքում այս գաթան էլ շատ համեղ տեսք ունի ու շատ համեղ ու շատ լավ տեսք ունի։ Ուրեմն վերցնում ենք կողքերից, այսպես սենց հավաքում ենք։ Այսպես այսպես գեղեցիկ հավաքում ենք, մեջտեղ ենք բերում աստիճանաբար մատերով։ Ողջ ենք անում։ Ու ծածկում ենք ինչքան հնարավոր է, որպեսզի ոչ մի անցք չմնա հետագայում, որպեսզի գաթայից խորիզը դուրս չգա։ Ինքը շատ կպչող խմոր է, հանգիստ կարող եք աշխատել։ Եթե ինչ որտեղ անհարթություն եք զգում, կարող եք մատերով տարածել։ Այսպես շատ սիրուն տարածում ենք։ Okay, պտտում ենք։ Այստեղ կարող ենք օգտագործել արդեն պտուտակը
Գաթայի չափսը կախված է ձեր ցանկությունից։ Կարող եք ընդհանուր մի մեծ գաթա պատրաստեք, բայց նախընտրելի է երկու միջինը, ինձ համար գոնե։ Այսպես տարածում ենք, բացում ենք, այսպես։ Ես այս ամանի մեջ եմ փորձում այս անգամ պատրաստել ու կարիք չկա, որ կողքերը նախ շանեմ, որովհետև ինստինքտյան ամանի տեսքը այնպիսին է, որ ինքը այդ նախշերը ձեռք բերելու է։ Հիմա ասենց նորից ափսեի մեջ տարածում ենք։ Հավասարաչափ Ես ասեմ ամանը չեմ յուղել, որովհետև ինքը հենց խմորը յուղոտ է, կարիք չի զգացվում, որ կարիք չկա, որ յուղենք։ Հիմա պետք է պատարագ օգնությամբ անցքեր անել։ Պատարագ օգնությամբ, որպեսզի օդը դուրս գա, չուռի, անհամաչափ չլինի։ Այսպիսի անցքեր ենք անում։ Նորից ես ուզում եմ ձևը ստանալու համար ուղղակի այսպես տարածել։ Եթե ունեք այսպիսի տարա, շատ հարմար է սրա մեջ ավելի պատրաստել, հետաքրքիր ձևավորման բա դուրս գալի։ Իսկ եթե չէ, հաջորդը կպատրաստեմ ինքս, կփորձենք միասին ու կստանանք նորից նմանատիպ ինչ-որ ձև։ Okay, հիմա վերցնում ենք ձուն, մի փոքր ձեթ ենք ավելացնում մեր ձվի վրա, որպեսզի փայլուն լինի, մի շատ չնչին։ Խառնում ենք։ Ու քսում գաթայի երեսին։ Այսպես։ Ամբողջ երեսով մեկ երեսապատում ենք։ Ես հիշում եմ հայրիկիս տատիկը թոնրի մեջ գաթան կախելուց, եւ գաթան արդեն կիսաեփ էր լինում, այսպես ասած, համարյա թե պատրաստ է լինում, մեղրու յուղ էր տաքացնում ու հանում էր թոնրից, երեսը մեղրու յուղել էր անում բացի ձվից ու շատ ավելի համով է ստացվում։ Դուք կարող եք նաև այդ տարբերակը փորձեք։ Մի փոքր տաքացնում եք կարագը ու մեղր լցնում ու հետո քսում ու մի 5 րոպեով նորից օջախի մեջ եք դնում։ Հետաքրքիր բառ է, չէ՞, օջախը։ Հայերը չգիտես ինչու օջախը համեմատել են որպես հոմանիշ ընտրել են ընտանիքին, օջախ, ու որտեղից է այս բառը գալիս, փաստորեն էլի եւս մի անգամ պիտի ասեմ, որ մենք հայերս ընտանիք սիրող ազգ ենք ու հիմնականում սիրում ենք նաև հյուրասիրել, չէ՞։ Ու այսինքն օջախը շատ կարևոր մաս է կազմել ժամանակին մեր պապերի նախնիների համար, որ ընտրել են այդ բառը որպես ընտանիքի հոմանիշ։ Հիմա ինչ ենք անում։ Կարող եք ամեն մարդ ինքը որոշի ինչ ձևի նախշեր է ուզում տալ, պատարագ օգնությամբ։ Ես այսպիսի ձուն քսելուց հետո այսպիսի հետաքրքիր նախշեր եմ անում։ Իհարկե իմ գեղագիտական ճաշակը այդքան բարձր չի, կարող է չստացվի, բայց ամեն դեպքում դուք փորձեք, կարող է ձեր մոտ ավելի հետաքրքիր ստացվի։ Այսպիսի հետաքրքիր նախշեր են կանում։ Վերջ, մեր գաթան պատրաստ է ու իմիջիայլոց կարող եք այս մեջտեղը մի փոքր ուղղակի անցքանել, որ ինչպես նշեցի չուռի, բայց համենայն դեպս մենք արել ենք արդեն պատարագ օգնությամբ ծակերը անցքերը արդեն արել ենք։ Այսպես մեր գաթան ոչ թե պատրաստ է, արդեն կիսապատրաստ է ու տեղափոխում ենք ջեռոց, որը նախորոք արդեն միացրած էր 180 աստիճանի տակ։ Մոտավորապես 25-ից 30 րոպե երևի։ Այսպես։
Դե բնականաբար արագ նույն ձևով պատրաստում ենք հաջորդ գունդը։ Այսպես արագ արդեն։ Ձևը շատ պարզ է, շատ մատչելի։ Եթե աշխատել եք խմորի հետ, եթե չեք աշխատել, ինքը դժվար խմոր չի, սա շատ հետաքրքիր, շատ հանգիստ, կարող եք տարածել ձեռքերով։ Կրկնում եմ, եթե դժվարություն կունենաք ձեռքերով տարածելու, պտուտակը գրտնակ օգտագործեք ու կստանաք գեղեցիկ շրջանակ։ Անգամ այս շրջանակներն էլ, ես չեմ հետևում շրջանակին, բայց այս շրջանակներն էլ հենց կարող են օգնել ձեզ, որպեսզի կարողանաք համաչափ շրջանակ ստանաք։ Այսպես նորից լավ տարածում ենք, ինչպես նախորդը։ Խորիզը տարածում ենք ամբողջ գաթայով մեկ, այսպես, Փաստորեն այս անգամ գաթա պատրաստելուց ես ինձ համար մի հետաքրքիր բան պարզեցի, գաթայի խորհուրդը, արդեն իսկ խոսեցինք այդ մասին, փաստորեն նայեք, այսպես գաթան ինքնին խմոր է, կլոր շրջան է, որը կարելի է նմանացնել ընտանիքի ու այս միջի քաղցրությունը ընտանիքում տիրող մթնոլորտի մասին է, ու այն ավանդույթը, որ նշեցի, որ հայ աղջիկներին արդեն տանից դուրս են հանում ու տղայի կողմի բարեկամներին այդ գաթան բաժանում են, փաստորեն հենց կարելի է համարել, որ այդ խորհուրդն ունի, այսենց ամբողջական ընտանիքում ինքը քաղցրություն է բերում, այս էլ իմ կողմից թող լինի, այս երևույթին ավանդույթ է, խորհուրդը երևի եւ կա, ես չգիտեմ ճիշտն ասած, բայց ըստ ինձ ուղղակի վերլուծելով կարելի է այդպես համեմատական անցկացնել գաթայի խորհուրդն ու հայ աղջկա նոր օջախի մուտքը։ Okay. Հիշում եմ ինչ ոգևորվածությամբ էր այդ պահը բոլորի համար, մանավանդ երբ դեռատի աղջիկ ես լինում ու տղայի կողմի բարեկամ էինք, վերցնում էինք ուրախ ամենաերանելի պահերից մեկն է, երբ հարսանիքի ժամանակ մեզ գաթա էր բաժին ընկնում։ Այսպես տարածում ենք։ Ու վերջ, սպասում ենք մյուս գաթան պատրաստ լինի, որ սա տեղավորենք ջեռոցում։ Նորից նույն ձևով պտտում ենք, որպեսզի հավաքված անհարթ մասը ներքևում մնա ու ստանում ենք սահուն ու գեղեցիկ տեսք արտաքին։ Մի հատ էլ ուղղակի հենց այսպես կարող ենք կլորացնել։ Ոչ մի բարդ բան չկա, վստահ եմ, բոլորդ էլ կարող եք պատրաստել, ինքը շատ համեղ, շատ բուրումնավետ, անուշ աղանդ է։ Սպասենք մի, ինչպես նշեցի, ուրեմն մյուս դեպքում կարող ենք մենք ինքներս կսմթելով խմորը ստանանք ուղղակի ինչ որ հետաքրքիր ձևավորում։ Այսպես երկու կողմից բռնում ենք խմորը ու կսմթում։ Ու ստացվում է էլի ձևավոր կլոր գաթա։ Բայց նորից կախված է ձեր ճաշակից ու ցանկության, եթե ուզում եք կարող եք անել, եթե ոչ ինքը հենց այդպես plain հասարակել կարող է մնալ։ Վերջ։ Սա էլ երեսապատում ենք ձվով ու վերջ։ Տեղափոխում ենք ջեռոցը։ Մոռացա, որ պետք է անցքեր անենք, չենք մոռանում անցքերը, որովհետև բարձրանում է ջեռոցի մեջ գաթան, եթե անցքեր է լինում, հավասարաչափ է բարձրանում, եթե ոչ, ապա խորթուբորթ է լինում, այսպես, սա էլ այսպես, հավասարաչափ տարածում ենք խմորը, ձուն խմորի վրա ու վերջ։ Սպասենք մինչև մյուս գաթան պատրաստ կլինի, որպեսզի սա տեղափոխենք ջեռոց։ Այսքան բան։ Մեր գաթան արդեն պատրաստ է, ինչպես տեսնում եք։
երկուսն էլ շատ գեղեցիկ սա վերցնենք առաջինը այսպես կդնենք այստեղ Վերջ, հատական կլոր ավանդական գաթա, փորձելու ենք շատ համեղ ու անուշ բույր ունի, մենք մինչ գաթան պատրաստում էր մենք բակում էինք ու գաթայի բույրից հիշեցինք, որ մենք ջեռոցում բան ունենք վերցնելու, շատ անուշաբույր գաթա է ստացվել, փորձեք ինքներդ, վստահ եմ դուք էլ շատ կսիրեք, հեսա կփորձենք, կարող եք մատուցել, եթե շատ քաղցր սիրողներ կան, կարող են մի փոքր մեղր անել, ինչպես ասեցի, բայց հենց ինքը գաթան, հենց ինքնի շատ համեղ է, ինձ թվում է շատ քաղցր անելու կարիք չկա։ Հիմա ես մի փոքր կփորձեմ։ Ես գաթան տակ-տակ եմ միջայլոց սիրում, տակ-տակ ճանուշաբույրը, տակ-տակ ավելի համեղ է, հիմնականում կարող եք մածունով ուտել, ինքը շատ համեղ է մածունի հետ։ Չէ, իրոք շատ համեղ է, փորձեք։ Շատ համեղ է, շատ։ Խորհուրդ եմ տալիս անպայման պատրաստեք, դուք ինքներդ տանը կարող եք պատրաստել, դժվար ոչ մի բան չկա, բաղադրատոմսը ներքևում կգրենք, այնպես որ պատրաստեք ինքներդ ու վայելեք այս գերագույն հաճույքը։